ձեզ հարցագրում ելույթների համար։ Գեղամ Մանուկյան, խնդրեմ։ Մենք շարունակում ենք մնալ մեր նույն տեսակետին, ինչ որ արտահայտել ենք 2025 թվականին, որ անընդունելի է գումարով պայմանավորված տարբերակում դնել զինված ուժերում պարտադիր զինվորական ծառայություն։ Այս օրենքը, եթե նույնիսկ կողմ քվեարկվի, ինքը չի կարող գործել, որովհետև սահմանադրությանը հակասում է, որի մասին խոսում են ի դեպ Ազգային ժողովի փորձագիտական նաև հանձնաժողովը։ Նայեք, իրականում զինված ուժերի համալրման հարցը, այո, գերխնդիր է, որը պետք է համալիր շատ երկար ուսումնասիրման, հետազոտման նյութ դառնա։ Տարածված տեսակետ կա, որ պատերազմի կամ սահմանի անկայունության պատճառով են, որ հազարավորները փախնում են, չեն ծառայում, փողով, քաղաքացիությունից հրաժարվում են։ Ինչ եմ ասում համալիր։ Եթ նույն այս պատերազմական իրավիճակ, բերում եք օրինակը Իսրայելի։ Իսրայելում զորակոչի ժամանակ կամավորագրման ավելի թվով մարդ է դիմել, քան պետությունը կարիք է ունեցել։ Պարսկաստանում նույն այս օրերին 6 միլիոնից ավել մարդ զորակոչվել է ավելի շատ, հայտ են ներկայացել ավելի շատ, քան պետության կարիք կա։ Դրա համար եմ ասում, ինքը շատ համալիր փորձաքննության, ուսումնասիրման հարց է։ Այո, պետք է ուսումնասիրվի, թե օրինակ նույն վարժական հավաքներին ոնց է լինում, որ գյուղերից շատ ավելի բարձր տոկոս է մասնակցություն, Երևան քաղաքից ավելի քիչ։ Իրականում զինված ուժերը, քանի որ ինքը բոլորիս է վերաբերվում։ Այս անցնող 4 տարիներին ինչքան մենք ունեցել ենք քաղաքական հակասություններ, վեճ, վիճաբանություն, բայց երբ որ պաշտպանության նախարարությունը նախագիծը բերել, նախաձեռնությունը հանդես բերել, որը համոզված ենք եղել, որ դրական փոփոխություն է, նույն այդ առողջության հետ կապված հիվանդության ցանկի կրճատումը, որ մենք էլ ենք ողջունել, որովհետև հասկանում ենք, այս մի տեղ հարց է լուծում։ Եվ այդպես համալիր ուսումնասիրման արդյունքում է։ Մյուսը, որը լուրջ հասարակական պառակտում է բերելու նույնիսկ ընտանիքի մեջ, նույնիսկ գերդաստանի մեջ, մի որդին այսինքն, լավ, երկու որդի ունի, որոնք պետք է զորակոչվեն։ Հերը կարողանում է մեկի գումարը ճարել, էլ մյուսինը չի ճարում։ Այսինքն, ես մտնում եմ նույնիսկ ընտանիք, հորեղբոր տղա, հորքուրի տղա, այսինքն, նույնիսկ գերդաստաններում դեռ ավելին, այսինքն, այսպես ասեմ, երիտասարդների եւ մեծերի հակասությունը, ինչը իմ հերը չկարողացավ ճարել, ուրիշի հերը կարողացավ ճարել ու բազմաթիվ այլ խնդիրներ։ Դրա համար մենք շարունակում ենք մնալ այն տեսակետին, որ այս նախագիծը չպետք է մտնի օրակարգ։ Շատ լավ։ Դուք եք ելույթ ուզում, խնդրեմ։ Հարգելի գործընկերներ, նախ պարոն Մանուկյան, այսինքն դեմ եք, որ բանակի թիվը ավելանա, դեմ եք, որ չթողենք մարդիկ քաղաքացիությունից հենց այնպես 150 հազար դրամ վճարելով հրաժարվեն ու իրենց պարտքը չկատարեն՝ ի տարբերություն իրենց համադասարանցիների։ Ինչի՞ մասին է խոսքը։ Ի՞նչ է նշանակում դեմ ենք գումարով բանակից ազատվելուն։ Պարոն Սարգսյան, դուք էլ եք նույն բան ասում։ Ես նման առաջարկ եմ արել իմ օրենքի նախագծում։ Բա որ նման առաջարկ եմ արել։ Ձեր պաշտպանության նախարարը մայիսի 22-ին կառավարության նիստում ո՞նց էր պաշտպանում նախագիծը ու դրական եզրակացություն տալիս։ Բա եթե տենց անթույլատրելի էր նախագիծը, ո՞նց էր դրական եզրակացություն տալիս։ Ասում եք պայմանավորվածություն ձեռք չի բերվել։ Ասելու բան էլ չի։ Առանձին կխոսանք, գրագրությունները ձեզ ցույց կտամ։ Կտնամ բավարարի ձեզ պայմանավորվածություն ձեռք ա բերվել, թե ձեռք չի բերվել։ Հստակ պայմանավորվածություն ա ձեռք բերվել, որ այս փոփոխությունները պետք է անենք։ Ու դրանով ես 24 թվականին, որ ասել եմ ծառայության ժամկետ եկեք կրճատենք, հիմք եմ տվել։ Ասել եմ այս փոփոխությունները որ անենք, զորքի թիվը ավելանալու է։ Դա մեզ հնարավորություն կտա ծառայության ժամկետը կրճատել։ 3-4 անգամ պաշտպանության նախարարությունը գրավոր բացասական կարծիք ա տվել, ասել է չի կարելի զորքի թիվը կրճատել։ Հետո բերել է ինքն է դա արել առանց զորքի թվի ավելացման։ Ասում եք պաշտպան հայրենյաց։ Պաշտպան հայրենյացով ծախսը բյուջեի վրա պատկերացնում եք ինչ է։ Պաշտպան հայրենյացով 5000 հոգին, եթե 12-ով բազմապատկում ենք, միջինով 300 հազար դրամ աշխատավարձով, տարեկան 18 միլիարդ պետության համար լրացուցիչ ծախս է։ Էլ չեմ ասում, որ իրանք զորացրվելիս մի հատ 5 միլիարդ, 5 միլիոն ամեն մեկը պիտի բան ստանան, պատվո վճար պիտի ստանան։ Այսինքն 43 միլիարդ պաշտպանության նախարարությունը ուրիշ տեղից կամ պետբյուջեն ուրիշ տեղից պետք է հատկացնի, որպեսզի մենք զորակոչի թիվը լրացնենք պաշտպան հայրենյացի հաշվին։ Ինչի՞ մասին է խոսքը։ Որ ասում եք դրական փոփոխություն ա տվել, պարոն Սարգսյան։ Էդի իմ առաջարկից հետո է եղել դրական փոփոխությունը։ Երբ ես 2024 թվականի հունվարի 26-ին վարչապետին ներկայացրել եմ մտահոգիչ կետերը, բացեք, նայեք վարչապետի ելույթը դրանից 2 օր անց, 2024 թվականի հունվարի 28-ին բանակի 32-րդ տարելիցին։ Երբ վարչապետը ասում է բանակի 32-րդ տարելիցը բանակի խնդիրների մասին խոսելու եւ առերեսվելու ժամանակն է։ Նաև շարունակում է, ասում է, մենք այսօր ունենք խնդիր, երբ բանակ է զորակոչվում, զորակոչի ենթականների կեսից ավելի պակասը։ Սա կամ նշանակում է, որ մեր սերունդը լուրջ առողջական խնդիրներ ունի, կամ զորակոչը Հայաստանի Հանրապետությունում շարունակում է մնալ կոռուպցիայի ամենածաղկուն միջավայրը, որտեղ միմյանց հետ դաշնակցում են հանրության, զինվորականության եւ բժշկական հանրության ներկայացուցիչները։ Եթե այդպես է, իսկ նման հնարավորություն կա, դա պետությունը քայքայող դաշինք է, որը կասկածի տակ է դնում մեր պետություն ունենալու իրավունքը եւ ցանկությունը, եւ մենք պետք է քանդենք այդ դաշինքի ողնաշարը։ Մենք պետք է գնանք ինստիտուցիոնալ փոփոխությունների եւ վճռական որոշումների ճանապարհով, որպեսզի տեղ չթողենք կամ նվազագույնի հասցնենք այս երևույթները։ Դրանից հետո վարչապետի հանձնարարականով, այո, փոփոխություններ ա լինում, այսինքն 2022 թվականի հունվարի 28-ի վարչապետի ելույթից հետո 2024 թվականի գարնանը եւ աշնանը փոփոխություններ են կատարվում, դրա արդյունքում 4%-ով զորակոչի թիվը ավելանում է։ Ես եմ դրա մասին առաջինը բարձրաձայնել, իմ բարձրաձայնումից հետո ա եղել։ Ուզում եմ նաեւ առիթից օգտվելով այնպես չստացվի, որ նախորդիվ ինձ ասում էին բանը, վարչապետ եք բերում, ինձ նաև ֆրակցիայում էլի մեր գործ, ասում են դու վարչապետով մեզ սպառնում ես, գալի ասում ես վարչապետը կողմ է նախագծին, կողմ քվեարկեք, վրեքս վարչապետ ես բերում։ Ասում է ես վարչապետի հետ քննարկել եմ։ Հիմա էլ ուզում եմ ասեմ, շնորհակալ եմ վարչապետին, ինձ իմ բոլոր խնդրանքները կատարելու համար։ Երբ ցանկացել եմ հանդիպում, վարչապետը ինձ ընդունել է։ Ցանկացել եմ ընդլայնված կազմով հանդիպում, ասել եմ ում հետ ես ուզում, ասել եմ պաշտպանության նախարար, գլխավոր շտաբի պետ, մնացածը ում նպատակահարմար կհամարեք, ընդլայնված կազմով հանդիպումը հրավիրել է։ Դրանից հետո միջգերատեսչական հանձնաժողով է ստեղծվել, ասել է Սարգսյան Հայկի առաջարկների վրա անցեք, աշխատեք, եկեք համաձայնության։ Համաձայնվեցվել ենք, պաշտպանության նախարարին ասել եմ, այս տարբերակով վարչապետի հետ համաձայնեցու եկե, ասել է շրջան առի։ Շրջան առել եմ, ստացել է դրական։ Հիմա դրանից հետո ինձ ասում են վարչապետը սպառնում ես, բայց հիմա խի եմ ես այսքան ասում, որ հիմա էլ չգնան գրեն իրանց նախկին կանանց կամ զոնքաժների կայքերով զակաստան, ասենք Սարգսյան Հայկը դուս է եկել բանի դեմ, կառավարության դեմ կամ վարչապետի դեմ։ Ոչ, Սարգսյան Հայկը կատարել է վարչապետի ելույթից բխող աշխատանքները։ Եվ ես ներկայացրել եմ, ասել եմ, մեր զորակոչի թիվը, ժողովուրդ ջան, պակասել է ու պակասում է, հա, այդ մի փոփոխությունը արել ենք, 4%-ով, 4.1%-ով աճ ենք ունեցել 22-ի, 23-ի նկատմամբ 24-25 թվականներին, բայց ահռելի բաց ունենք լրացնելու։ Մենք եթե ուզում ենք հասնենք մինչև հեղափոխական Հայաստանի ցուցանիշին, երբ 46% էր զորակոչը, դեռ 10% պիտի զորակոչի թիվը ավելացնենք։ Ու այս փոփոխություններն եմ առաջարկել։ Ու սա լուծում է և սոցիալական հարց, և հայրենիքի արտագաղթի դեմը փակելու հարց, և նաև մեր այսօրվա զինծառայողները, ովքեր որ գնում են, իրենց պարտքը կատարում են, տարուկես ծառայում են, իրանք կարողանան կյանք մտնեն, լուրջ գումար ունենան իրանց ձեռքում ու իրանք հասկանան, որ իրանց ծառայությունը գնահատված է։ Ու այդ ծախսը պետությունը չանի ուրիշ ոլորտից, առողջապահությունից, չգիտեմ, կրթությունից, ասֆալտից կտրելով, այլ էդի անի չծառայածների հաշվին, ովքեր փողը կտան ու իրանք կարճ կծառայեն։ Նաև սա մեզ ինչ հնարավորություն կտա։ Այն անձը, ով այսօր քաղաքացիությունից հրաժարվում է, էսա օրենքը դեմ կքվեարկեք, սրանից հետո էլ ամեն տարի 3000 հոգի քաղաքացիությունից կհրաժարվի, մենք համ այդ հսկայական ռեսուրսը կկորցնենք, համ այդ գումարը։ Իսկ այն ժողովուրդը, ովքեր որ գնում են այսօր ծառայության, իրանք ստիպված են լինելու գնան ծառայության ու ամսեկան ստանան ընդամենը 3400 դրամ։ Հիմա իմ ելույթի վերջում ամփոփելով, նաև և եզրափակիչ անեմ, որ եզրափակիչն էլ անեմ, դուրս գամ։ Լավ, էս առանձին եզրափակիչը ուրեմն ելույթ կունենամ։ Եզրափակիչում կդիմեմ մեր քաղաքացիներին։